Շարունակում է Սև արկղ հեռուստա սերիալը, որն է Ալլայի նպատակը։ Ինչու Ալլան հայտնվեց հենց Արմինեի մահանալուց հետո։ Բակի զուգադիպել է, թե կա գաղտնիք, որը դեռևս չի բացահայտվել։ Ալլան հայտնվեց անմիջապես Արմինեի մահանալուց հետո և ամբողջությամբ փորձում է փոխարինել Արմինեին։ Եվ վերջի վերջո, որն է Ալլայի նպատակը։ Այդ ինչի է իրեն այդքան հետաքրքրում այն հարցը, թե ով է սպանել Արմինեին։ Մինչդեռ այն ժամանակ, երբ Արմինեն ողջ էր, չի փորձել հետաքրքրվել իր քրոջով։ Իրոք Ալլան սիրահարվել է դրոյին, թե ուղղակի այդպես է ձևացնում, որպեսզի ամբողջությամբ փոխարինի Արմինեին, իմանա բոլոր գաղտնիքները և իմանա բանալիների տեղը։ Եվ այստեղ երևի թե ստանում ենք մեր հարցի պատասխանը, թե ինչ է իրականում պետք Ալլային՝ իմանալ բանալիների տեղը։ Չի բացառում, որ Ալլան նույնպես կապ ունի այդ պատմության հետ և նա նույնպես փնտրում է այդ բանալիները։ Իսկ դուք ինչ եք կարծում, Ալլան կապ ունի այդ հանցավոր պատմության հետ, թե ոչ, գրեք ձեր կարծիքները մեկնաբանություններ։